Ճիշտ է, բյուջեին դեռ չենք հասցնում անդրադառնալ, բայց առաջնա հերթություն է կորոնավիրուսը եւ իր մեր հայրենակիցներին, ինչպես նաեւ մեզ շատ հետաքրքրող հարցեր կան, օգտվենք այդ առիթից։ Տիկին Ավանիսյան, մի շարք հազանգեր ենք ստացել, շատ տարբեր падգամավորներ, ինչպես նաեւ Էման, ես ու էլի շատերը, որ կորոնավիրուսի բուժման ընթացքում անհամապատասխանություններ կան առաջնային օղակի եւ հիվանդանոցային բժիշկների նշանակումների մեջ, ինչպես նաեւ շատ տարբեր բժիշկներ տարբեր պրոտոկոլներով են բուժում կամ իրենք են այսպես ձևակերպում իրենց բուժումը, ինչը վախեցնում է շատ մեր հանրության որոշ ներկայացուցիչների, որ այդպիսի իրարից տարբերվող բուժումների արդյունքում կարող են նաեւ գրանցվել մահեր, որովհետեւ սկսում են մի անտիբիոտիկ, որի կիսատ են թողում անցնում են մյուսին, հորմոններ են նշանակվում, որոնք համվում են առանց որոշակի սխեմաների աստիճանաբար նվազեցվելու և այլն։ Հարցս այսպիսին է կարճ ձևակերպված, կա արդյոք մեկ միասնական տարբերակ, որով որ բոլորը պիտի նշանակումներ անեն, և ըստ ձեր տեղեկությունների որքանով է դա կիրառվում, կամ եթե չկա, ինչու մենք այսպես դիպողաբար դա չենք մտցնում։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, շատ կարևոր հարց եք բարձրացնում, և այս հարցը այո ակտուալ է այսօր COVID-ի պայմաններում, բայց այս հարցը մեր ուշադրության կենտրոնում է լինելու նաև այլ հիվանդությունների բուժման պարագայում, և ընդհանրապես մենք կարող ենք խոսել բժշկական օգնության ու սպասարկման որակի մասին, եթե մենք ունենք ստանդարտացված մոտեցում, ունենք ուղեցույցային մոտեցում մեր ուրեմն բնակչությանը բժշկական օգնություն ցուցաբերելու շրջանակներում։ Տեսեք, ուրեմն մենք պրոտոկոլները, ուղեցույցերը COVID-ի բուժման անցյալ տարի հունվարից արդեն աշխատանքային խումբ կար ձևավորված, որը մշակել էր և արտահիվանդանոցային բուժման վարման ուղեցույցերը, և հիվանդանոցային օղակի համար բուժման ուղեցույցերը, և այս աշխատանքային խումբը մշտապես թարմացնում, մշտապես վերջին այլ երկրներում, այլ մասնագիտական խորհուրդների կողմից բժշկական արդեն ապացուցողական բժշկության վրա հիմնվելով փոփոխությունները ներառում է մեր պրոտոկոլների շրջանակներում։ Պիտի ասեմ, պիտի փաստեմ, որ մենք շատ մեծ առաջընթաց ունենք հիվանդանոցային օղակում պրոտոկոլների կիրառման, այսպես ծավալների ընդլայնման առումով, որովհետև վերջին 1.5 տարիների ընթացքում մենք 3000-ից ավել կրթական ուրեմն սեսիաներ ենք իրականացրել, և այո, մի բան է ունենալ մշակված հաստատված ուղեցույց, դա մեկ այլ լրիվ խնդիր է այդ ուղեցույցը դարձնել կիրառելի բոլոր բժիշկների կողմից։ Իհարկե, երբ որ մենք ունենում ենք ուրեմն ծանրաբեռնվածության այն աստիճանը, որ հիմնականը մեր միայն COVID կենտրոններն են սպասարկում, մենք խնդիր չենք ունենում հիվանդանոցային օղակում փոփոխությունների, այսպես շեղումների։ Պիտի ասեմ, որ մենք ունենում ենք նաև պարբերական շրջայցեր մեր մասնագիտական այլ խմբի կողմից, ովքեր որ մոնիտորինգ վերահսկողություն են իրականացնում, թե ինչքանով են հետևում բժիշկները պրոտոկոլների։ Մի փոքր իհարկե խնդիրը առաջնային օղակում շատ ավելի դժվար է հետևել, այդ նույն պրոտոկոլները մշակված են նաև իրենց համար, դասընթացներ, ուրեմն մասնագիտական հանդիպումներ, շրջայցեր իրականացվում են նաև ԱԱՊ օղակում, բայց քանի որ ԱԱՊ օղակը շատ ավելի մեծ է, ընդգրկուն է, այս առումով չեմ կարող ասել, որ մենք ունենք որոշակի այսպես շատ գոհացուցիչ արդյունքներ, և այս աշխատանքները շարունակական են լինելու։ Բայց մենք մեկ այլ խնդիր էլ ունենք։ Գիտեք, մենք երբեմն խոսում ենք, որ ուրեմն որոշ բժիշկներ չեն հետևում պրոտոկոլներին, բայց մենք այլ հարց ունենք, որ կան քաղաքացիներ, որոնք որ չեն էլ դիմում բժիշկի, որ պրոտոկոլին հասնի գործը։ Այլ դրական դեպքը ֆիքսելու պարագայում հարևանից, մորաքրոջից, տատիկից, այլ չգիտեմ որտեղից ճշտումներ են անում, թե իրենց համար ինչ սխեմայով է բուժումն անցկացվել, և սկսում են ինքնաբուժմամբ զբաղվել, և սա ծայրահեղ, վտանգավոր, մտահոգիչ
ուրեմն վարքագիծ է։ Ես առիթից օգտվելով ուղում եմ իմ խոսքը մեր քաղաքացիներին։ Խնդրում եմ, ինքնաբուժմամբ չի կարելի զբաղվել որևէ պարագայում, իսկ COVID-ի պարագայում դա ուղղակի կարող է մահվան հանգեցնել։ Մենք ունենք քաղաքացիներ, որոնք հեշտությամբ ընդունում են հակաբիոտիկների մեծ դոզաներ, մեծ ամենաերորդ սերնդի հակաբիոտիկներ, երբ որ հիվանդությունը դեռ սկսման փուլում է գտնվում։ Գիտեք, այսպիսի թյուր կարծիքներ են ձևավորվում հասարակության մեջ, որ, չգիտեմ, առաջի ջերմության բարձրացման պարագայում անգամ, չգիտեմ, բերանից չի պատտվում ասելու, կանխարգելիչ նպատակով հակաբիոտիկներ են ընդունում։ Սա սարսափելի իրավիճակ է։ Եվ գիտեք, այն դիսբալանսը, որ ունենք, մարդկանց մոտ զգուշության լրիվ բացակայություն դեղամիջոցներ ընդունելուց և իրացիոնալ վախեր պատվաստումների նկատմամբ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե դիտարկվի, թե հակաբիոտիկների չարաշահման պարագայում մենք ինչ լուրջ վնասներ ենք հասցնում մեր օրգանիզմին, առողջությանը, և այդ վնասները իհայտ են գալու տարիների ընթացքում ավելի ու ավելի։ Բայց այն պատվաստանյութերը, որոնք որ իրենց կողմնակի ազդեցություններով հարյուրավոր անգամներ ավելի ոչ ռիսկային են, մենք զգուշանում ենք պատվաստվելուց և կանխարգելելուց հիվանդությունը։ Ուստի, Տիկին Բադալյան, ես իհարկե այս հարցը մեր ուշադրության կենտրոնում է, և բյուջեի այս շրջանակներում էլ ես հետո կնշեմ, որ հաջորդ տարի մեր նպատակը, մեր թիրախը լինելու է ոչ այնքան ծառայությունների ավելացումը, այլ արդեն իսկ ուրեմն պետական բյուջեի շրջանակներում տրամադրվող ծառայությունների որակի բարձրացումը։ Շնորհակալ եմ պատասխանի համար, ուղղակի այստեղ կարծում եմ մի խնդիր մենք ունենք, որ երբ որ բժիշկները, կոմպետենտ մասնագետները կոնկրետ բացատրեն անտիբիոտիկի հենց ի սկզբանե ընդունումը, որքանով կարող, մենք ասում ենք վնաս է և չենք բացատրում, այսինքն չենք բացատրում, որ կարող է կայունություն առաջանալ օրգանիզմում և հետո երբ որ անհրաժեշտությունը լինի հակաբիոտիկի, արդեն դա ոչ մի ազդեցություն չի թողնի, այսինքն այսպիսի բացատրական աշխատանքներ մենք չենք տանում, ինչը պիտի վերականգնենք, և ինքնաբուժման առիթով, գիտեք ինչ եմ ուզում ասել, նաև օգտվելով առիթից, մի քիչ ավելի շատ են հիմա այն առաջնային ուղակում բժիշկները, որոնք որ իմանալով, որ իրենց տեղամասում կա դրական տեստավորմամբ հիվանդ, անմիջապես զանգահարում են, իրենք են զանգահարում, իրենք են վերահսկում և բուժում են նշանակում, բայց ցավոք սրտի մենք ունենք նաև առաջնային ուղակում բժիշկներ, որոնք չեն հետաքրքրվում իրենց տարածքում, կան արդյոք դրական տեստավորման հիվանդներ, թե ոչ, չեն դիմում, շատերը տեղյակ չեն, որ պիտի դիմեն, առաջին հերթին պիտի գրանցեն, որ իրենք դրական տեստավորում ունեն, որտեվ եթե աստված մի առասցե գա հիվանդանոց տանելու ժամանակը, առանց դրական տեստավորման չեն տանելու և այդ գործընթացը նորից պիտի սկսվի և այլն, այսինքն առաջնային ուղակի բժշկից շատ բան է կախված այս դեպքում, և մենք կոչ անենք խնդրելով մեր բժիշկներին, որպեսզի օրինակ վերցնեն այն հրաշալի մասնագետներից, որոնք գտնում են, զանգահարում են, բուժումը նշանակում են, վերահսկում են, փառք Աստծո, այդպիսի բժիշկներ էլ ունենք, և կարծում եմ, որ այս հարցը շատ ավելի արագ կկարգավորվի, և նման քննարկումներն էլ ներողություն, որ բյուջեից մի քիչ շեղվել ենք, բայց կարծում եմ, որ տեղեկատվության առումով ևս կարող են օգտակար լինել։ Շնորհակալություն։ Անկամայն համաձայն եմ ձեզ հետ։ Այո, մենք ունենք, ես չեմ վարանի ասել, հերոսական բժիշկներ, ովքեր օր ու գիշեր անտրտունջ աշխատում են, հետևում են, և մենք գիտեք նաև մոնիտորինգ ենք անում, մենք նայում ենք, թե որ պոլիկլինիկաներից ունենք բարդացած դեպքեր, որ պոլիկլինիկաներն են, որոնք որ ճիշտ վարման արդյունքում, անգամ եթե անձը հոսպիտալացման կարիք ունի, ապա հոսպիտալում նրա բուժվելու հնարավորությունները չի սպառվել առաջնային օղակում, այն ժամանակ, երբ որ նա դրա այդ օրինակ դեղորայքի կարիքը չուներ, և ճիշտ ժամանակ դրան կիրառելով մենք շատ ավելի լավ արդյունքներ ենք ունենում։
ես գուցե բյուջեի շրջանակներում էլ անդրադառնամ առաջնային օղակի հզորացումը կառավարության ծրագրի այսպես մեխերից է լինելու եւ մեր թիրախը լինելու է առաջիկայում առաջնային օղակի թե շենքային պայմանների ֆիզիկական պայմանների սարքավորումների հագեցման առումով նաեւ մասնագիտական ներուժի ուժեղացման առումով լինելու է ամենաառաջնային տողերից մեկում։ Հարգելի գործընկերներ, եթե հարցեր չկան, կարելի անցնել մեր այսօրվա քննարկմանը բյուջեին։